մեկնարկում է մի հաղորդաշար, որը մենք անվանել ենք Reality Comedy. Մեզ հետ են Reality Comedy ամենապոզիտիվները, ինչպես տեսնում եք, մենք նոր նախագծում ենք. Ինձ սկսել են աղջիկները գրել. Էդմոն ջան, այդ որ քեզ պոլիկլինիկայից աղջիկները գրում են, որ գնաս հերթական դեղերդ ստանաս, այդ դեռ չի նշանակում էլ ինձ վսյո ապեր, ինձ վերջն ես, էլ ինձ դու ինձ Ռիչարդ Մադլենյանն ես, էլի ապեր. Ինձ լուրջ մեկ-մեկ թվում, թե ապեր, ինձ ուղեղ էդ ապեր, ինձ ձախ ձեռիդ մեջ էր ապեր, ինձ պրոստ ասեց, պոկվավ ապեր, ինձ դարձավ աշնան տերե. Անդո ջան, կլինի մի բան էլ ես ասեմ, բայց ոտս չպոկես, էլի. Այսօր մեր Անդրանիկ թողարկումն է, բայց Անդրանիկը մեր է չէ, ձեր հետ են Դավոն, Նորոն, Օնոն։ Դու այդպես ես խոսում իմ զորքի ներկայությամբ։ Այո։ Կարիմ ստիր նշույքը մեն ամարտենք իրար հետ։ Հետ ստիր քո ձին խոսենք մենք ազին, ազին, դավա։ Ես ինչ բարախաղեր ես ապատեղ ստեղ, այսի։ Ես ընտրվելով Երևանի քաղաքապետ խոստանում եմ։ Ուշադրություն, քաղաքում հայտնվել են կեղծ վզգոներ։ Խաբեությունից խուսափելու համար ասեմ, որ օրիգինալ վզգոն պաշտպանված է հոլոգրաֆիկ նշանով։ Կեղծ վզգոյի բնիկը Թայեփսի է, իսկ օրիգինալ վզգոն բնիկ Ռայոնից է։ Զարուկյանը ձեր դատին է ազդում իր նոր մուլտի ներգայացումը։ Կիրակի ժամը 20-ին Շանթի եթերում։ Եկար մեղնեմ կյանքիդ, բարի գալուստ նեղ կյանքիդ։